Ես ինչպես նշեցի, տեղեկատվության ազատության ոլորտում ցավոք սրտի 2016-ին բացասական գործընթաց է նկատվում համեմատած նախորդ տարիների, հատկապես 2015-ի և 2014-ի։ Այո, շատ մարմիններ իրավիճակից ելնելով փորձեցին փակ պահել կառույցներում առկա տեղեկատվությունը, գիտեք հայտնի դեպքերի հետ կապված հատուկ կառույցները հատկապես, տեղեկատվությունը այնքան էլ հրապարակային չէր և բաց չէր, հատկապես լրագրողների հետ կապված խնդիրներ ունեցանք, ամռանը, բայց ես կարծում եմ, որ առավել հետևողական աշխատելով և լրատվամիջոցները և հասարակական կազմակերպությունները փորձելով դատական կարգով և դատական նախադեպեր ստեղծելով, ինչը և մեր կենտրոնը արդեն 15 տարի անում է, և մյուս ՀԿ-ները և լրագրողներն էլ միանում են, կարողանանք այն նախադեպերը ստեղծել, որ արդեն մարմինները առավել կզգաստանան, և ի վերջո այդ մտածողությունը, որ այն մարմնի ղեկավարն են, այդ մարմնի տեղեկատվությունը իրենց սեփականությունը չէ, դա պարտադիր հրապարակման ինֆորմացիա է, և պրոակտիվ, այսինքն սեփական նախաձեռնությամբ նրանք պիտի այդ տեղեկատվությունը անմիջապես և հրատապ հրապարակեն, և օրենքի սահմաններում 5-օրյա ժամկետում լիարժեք պատասխանեն հարցումներին։ Դուք տարիներ շարունակ, արդեն մի քանի տարի իրականացնում եք այս մրցույթը, արդեն 14 տարի, այո, ու նաև մոնիթորինգ եք իրականացնում, ինչ է ցույց տալիս դինամիկան, տեղեկատվությունը ավելի հասանելի է դառնում մեզ լրատվամիջոցներից, թե հակառակը։ Մենք կոնկրետ լրատվամիջոցների համար մոնիտորինգը չենք անում, քանի որ տեղեկատվության ազատությունը յուրաքանչյուր անձի իրավունքն է և այստեղ չի առանձնացում, և օրենքը չի ընդհանրապես իրավունք է մարդկանց համար և հատկապես առանցքային իրավունք, հիմնակարը մյուս բոլոր իրավունքների պաշտպանության համար, այսինքն եթե դու չունես տեղեկատվություն, դու չես կարող նաև լիարժեքորեն պաշտպանել քո այլ իրավունքները։ Այո, գնահատական անում ենք և նշեցինք, որ արդեն երկրորդ տարին կենտրոնը գործարկել է, դա էլեկտրոնային մի համակարգ է, հրապարակայնության և թափանցիկության ինդեքսը, որով գնահատվում են և բոլոր մակառավարման մարմինների հրապարակային գործելավոճը, այստեղ առանձնացված մոտ 53 չափորոշիչներ են, որոնցով գնահատվում է և ըստ դրա աղյուսակներ են կազմվում տարիների համեմատություններ, թե որ մարմիններն են բարելավել իրենց աշխատավոճը, որոնք են հետընթաց արձանագրել և այլ։ Իսկ այս տարի ժանգոտ բանաններ չտվեցիք, բայց նախատեսված է, ինչ է։ Ես նշեցի, այս տարի մեր ծննդյան 15 ամյակն է ինֆորմացիայի ազատության կենտրոնի, և հենց այս միջոցառման համար, որպես ծննդյան օր, պարզապես չհայտարարվեցին, և ասացի, որ փակ մարմիններ այո շատ են եղել այս տարի, մեր թեկնածուները եղել են, և դրանք հրապարակվել են սեյֆ ցուցակներում, ինչպես նաև տարեկան ամփոփիչ ցուցակներում կհրապարակվեն, և պարբերաբար իհարկե տարբեր հրապարակումներով կդատապարտենք նրանց գործելավոճը։